Կառավարության կողմից կա քար լրություն, կառավարությունը ընդհանրապես ոչ մի քայլ չի ձեռնարկում, որպեսզի Եվրոպական դատարանի ցուցումները կատարի կամ գոնե մեզ այդպիսի քայլեր հայտնի չեն։ Բայց կառավարությունը շուտ թե ուշ լուրջ խնդրի առաջ է կանգնելու։ Եթե ինչքան շուտ հասկանան, դա ինչքան շուտ լուծեն, այնքան ավելի լավ։ Մենք այդպիսի պատրանքներ չունենք, թե այստեղի մասնագետների միջոցով կարելի կլինի օբյեկտիվ կարծիք ստանալ պարոն Շիրխանյանի հետ կապված, և մենք Հայաստանից դուրս ենք փնտրում այն մասնագետներին ու մը կներգրավենք։ Ես ձեզ նաև ասեմ, որ մենք չունենք, իմ կողմը չունի միջոցներ, որպեսզի այդ մասնագետներին վճարի, բայց մենք գտնում ենք, որ այդ մասնագետներին վճարելու պարտականությունը կրում է կառավարությունը, և երբ որ մենք այդ մասնագետներից կստանանք համաձայնություն, որպեսզի իրենք այդ ուրեմն հետազոտությունը անցկացնեն, ապա մենք նաև իրենցից կստանանք այն նախահաշիվը, որը իրենք կներկայացնեն իրենց ծառայությունների հետ կապված, և այդ նախահաշիվը կներկայացնենք կառավարությանը, որպեսզի կառավարությունը վճարի։